Դադարեք։ Այս գիշեր քնելուց առաջ ուզում եմ մի փորձ կատարեք։ Ժամանակ հատկացրեք պառկելու լռության մեջ և բացելու ձեր սիրտը Աստծո առջև։ Ընդունեք պարզապես Աստծուն պատվելու, դադար առնելու և Նրան ճանաչելու հրավերը։ Ճանաչելու ինչ։ Ճանաչելու Նրան որպես Աստծո, թույլ տալով, որ Նա հայտնի Իրեն ձեր կյանքում, ձեր ուրախությունների, ինչպես նաև ցավերի, անախորժությունների կամ ճգնաժամերի մեջ։ Նա ցանկանում է սիրո խոսքեր շշնջալ, նախքան քունը կտիրի ձեզ։ Խաղաղ լռության մեջ ոչինչ մի արեք, պարզապես լսեք։ Եթե անախորժության մեջ եք, մի արդարացրեք ձեր դիրքորոշումը, հանդարտվեք և թույլ տվեք, որ Աստված հայտնի Իրեն ձեր լռության մեջ։ Դուք ձեռք կբերեք Նրա հասկացողությունը և տեսանկյունը, երբ վայր դնեք բոլոր փաստարկները։ Աղոթքը և մտորումը ավելի շատ վերաբերվում են նրան, թե ինչ ենք լսում, ոչ թե նրան, թե ինչ ենք խոսում։ Մենք հաճախ մտածում ենք, որ աղոթքի միջոցով արտաբերում ենք մեր խոսքերը, արտահայտում ենք մեր սրտի զեղումները և մեր խնդրանքները նրա առջև։ Այս ամենը լավ է, բայց աղոթքն այսքանով չի սահմանափակվում։ Այո, կա ժամանակ խնդրելու նրանից մեր սրտի ցանկությունները, կա ժամանակ աղաչելու և արդարություն խնդրելու նրանից, բայց մեր խոսքերի գետերը մեզ չեն մաքրում, դրանք ընդամենը արտահայտում են մեր տեսակետը։ Իմ դատողությունների տարափը չափազանց աղտոտ է հախուռն ինչ-որ բան մաքրելու համար, այն միայն բորբոքում է եղածը և լրացուցիչ աղբ կուտակում։ Ես պետք է ձեռք բերեմ խորաթափանցություն խոր ջրերից, որոնք ի զորու են թարմացնելու ինձ և հեռացնելու իմ մեղավորությունն ու ամոթը։ Դադար, սելա։ Ժամանակ հատկացրեք լսելու, թե ինչ է ձեր Աստված ասում։ Եթե օրվա վերջում ձեր գլխում անհանգստություններ և հախուռն մտքեր են կուտակվում, դուք չպետք է թույլ տաք, որ դրանք սպառեն ձեր ուժը և խանգարեն ձեր հանգիստը։ Մի պառկեք և անընդհատ մի հիշեք օրվա լարվածություններն ու անհաջողությունները։ Փոխարենը վերականգնեք լռության պահը, որպեսզի լինեք նրա հետ, ով կարող է բերել ճշմարիտ խաղաղություն։ Միայն նա կարող է իսկապես ազատել ձեզ այն մտքերից, որոնք հյուծում են ձեզ, և լցնել ձեր հոգին, մինչ դուք քնած եք։ Երբ արթնանաք, կբացահայտեք, որ Տիրոջ ողորմություններն են, որ չվերջացանք, որովհետև չպակասեցին Նրա գթությունները, նրանք ամեն առավոտ նորանոր են։ Մեծ է քո հավատարմությունը, ով Տեր։ Երեմիա ողբ